Շահմյանում եղել են գրավման ժամանակ եղել են ռուսներ, թե չէ, ես հիմա ասեմ, պատմեմ մի հատ իրականություն, որը անձամբ ես եմ եղել։ Մենք 4 ընկերով, մեր Պրոշյանի հրաչը, երջանկա հիշատակ, որ անցած տարի խփեցին տեղի թուրքերը, եղել է Վարդանիկը, Գետաշենից եղել է Գետաշեն գյուղը Շահամյանի մեժոն, որսորդ մեժոն ու ես։ Բուզլուխից գնացել ենք հետախուզություն կատարելու, դա եղել է 92 թվի հունիսի սկզբներին, միջև Շահամյանի անկումը։ Գնացել ենք, մեժոն մեզ տարել է այն ճանապարհներով, որը որ ինքը գիտեր անտառների միջով, աննկատ պետք է հասնենք, մեր հետախուզություն կատարենք Գետաշեն Մարտունաշեն հետ գյուղերը միջև ու հետ գայինք, դա հետևել է մի քանի օր, մենք այդ մի քանի օրվա մեջ ես անձամբ տեսել եմ, թե ինչ կուտակումներ է կատարվել այդ անտառների մեջ, ինչ կուտակումներ է ռուսական զորքերի, այնտեղ այդ վրանային ավանները իրենց խփած, ինչ զենքեր, արտիլերիա, տեխնիկաներ եւ այլն ու տենց անցել ենք, համ էլ հետ ենք եկել, այդ ամենը չտեսել ենք, տեսել եմ ես անձամբ ու տեսել եմ, թե ասենք Գյոլգյոլի այդ վերևի մասում կոչված Ալևի դաչինը, թե ում դաչինը իրանցից, մեզ ասում են Ալևի դաչինը, դա իրանց հրամանատարական շտաբն էր տեղակայված, ուտեղ ես նկատեցի, որ դա լրիվ ռուսներ են, ոչ թե թուրքեր են, որտեղ թուրքեն ժամանակ չէր կարա տես կուտակումներ, ու մենք նկատեցինք ես զորքը և զենքը։ Դրանց հետո դրանք հարձակվեցին, լայնածավալ այդ ամբողջ Շահամյանի երկայնքով հարձակվեցին մեր փոքրաթիվ ֆիդայական ջոկատների դեմ, բնականա մենք չենք կարա իրանց ոչ բան անենք, այդ մեծ ուժերի դեմ, տանկեր, սամալյոտներ, վերտալյոտներ, ԲՏՌ, ԲՄՊ ու մեծ զորք, տեխնիկա, արտիլերիա եւ ամեն ինչ, ինչ էր մնում մեզ անելու։ Մեզ մնում էր, որ պետք է այնքան կարանայինք դիմադրենք, մինչեւ որ այդ խաղաղ բնակչությունը հնարավորին շատ փախնեն դեպի Գյուլիստանի անտառները, անտառների մեջ շնացելը խփմեն, բայց արդեն անտեսանելի տեղ էր, այնտեղից պետք է այդ ժողովրդը դուրս գային մինչեւ հաթերք ու հաթերքից հետո շարունակեն իրենց ճանապարհը։ Եվ անհայտ կորած ընկերներ ունեցանք, որոնք որ միջև առ այսօր անհայտ կորած են, մեր կարոտը, մեր ալիքը, զոված ընկերներ, վիրավոր ընկերներ, բայց մենք կարեցանք օգնենք, ոնե մենք օգնենք այդ ժողովրդին, այդ փոքրատիվ ֆիդայական ջոկատներով օգնենք, կարողանանք մի քիչ պաշտպանենք, որ այդ բնակչությանը գոնե կարողանանք փախնելու ժամանակ, այդ որ պատմը 15 թվի գաղթերը փախե-փախը, սավել մեզ փախե-փախեր, քանով ժողովրդը ոչ բանը ծանտեղյակ վիճակով հարցակումը կատարվեց ամբողջ սահմանով մեկ, մեծածավալ հարցակում, լայնածավալ հարցակում, ու մարդիկ մենակ կարեցան իրանց վեկալան, իրանց երեխեքին գրգեն, չգիտեմ ոնց անեն, ծերերին դաժե չկարեցան, այս ձևի մենակ փախցնեին, հասցնեին տեղ, ճանապարհներին զովեցին եւ այլն եւ այլն։ Ես այդ քանը կուզենայի ասեի ու կուզենայի ապացուցեի, սա ոչ թե ասենք սա լսելով կամ ինչ-որ մի տեղ պատմելով, սա անձամբ ես, ականատես մարդ, ես տեսել եմ ու բոլորդ ասում, այո, դա եղել է ռուսական զորքը, ռուսական զորքը գրավեց Շահումյանը և նվիրեց Ադրբեջանի Հանրապետությանը։